խոսքը սկսեմ նրանց, որ մի կողմից իհարկե կարող է ուրախալի թվալ, որ Հայաստանի Հանրապետության դեմ ընդամենը երկու վճիռ կա կայացված մարդ իրանքների Եվրոպական կոնվենցիայի 8-րդ հոդվածի խախման համատեքստում, բայց մյուս կողմից նաև մեզ հասկանալի են դրա իրական պատճառները, մասնավորապես դրա իրական պատճառը գանում է նրանում, որ մեր օպերատիվ հետախուզական գործունեության համակարգը ըստ էության չի ենթադրում անձի ծանուցում կամ որևէ տեղեկացվածություն անձի post-factum, այդ կիրառված գործողությունների մասին, եթե իհարկե այդ գործողությունների արդյունքում ստացված նյութերը քրեական գործի նյութ չեն դարձել արդյունքում, հետևապես եւ անձինք զրկվում են նաեւ դրա օրինաչափությունը վիճարկելու հնարավորությունից, ինչի արդյունքում էլ ստացվում է, որ հատուկ ենդ գործեր են քննվել մարդ իրավունքների եվրոպական դատարանում։ Այնուամենայնիվ, այն ինչ ունենք եւս բավականին հետաքրքրական է, մասնավորապես առաջին գործը Դասեֆիլյանն ընդդեմ Հայաստանի գործն էր 2008 թվականին, եթե չեմ սխալվում, ներկայացված գանգատի հիման վրա 13 թվականին դատարանի կայացրած վճիռն է, որտեղ դատարանը անդրադարձել է այն համակարգին, որը գործում էր դեռևս միջև օպերատիվ հետախուզական գործունեության մասին օրենքի ընդունումը, ուրեմն խոսքը վերաբերում է մինչև 2007 թվականին, ուրեմն այս անձի խոսակցությունների գաղտնալուծումներին, և դատարանը անդրադարձել է Հայաստանի Հանրապետության օրենսդրության մեջ առկա և բացակայող երաշխիքներին մասնավորապես, և այն ժամանակ գործում էր քրեական դատարանության օրենսգրքի ընթացակարգը, երկու հոդված կարգավորող, որոնք նախատեսում էին մասնավորապես, որ նման թույլտվությունները պետք է տրվեն դատարանի կողմից և պատճառաբանված միջնորդության հիման վրա, քննիչի կողմից հարուցված. Այս երաշխիքները դատարանը գնահատել է և գտել է, որ սրանք բավականին լավ լուրջ երաշխիքներ են, այնուամենայնիվ նաև արձանագրել է, որ բազմաթիվ երաշխիքներ կան, որոնք ևս պետք է արկա լինեն ազգային օրենսդրության մեջ և որոնք մեր օրենսդրության մեջ արկա չէին, և նաև որոշները մինչ օրս այս թերությունները պահպանվում են, մասնավորապես դատարանը նշել է, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրության մեջ բացակայում են իրավախախտումների տեսակների և անձանց շրջանակի վերաբերյալ երաշխիքը, այսինքն այն չափանիշները, թե որ տեսակի իրավախախտումների կապակցությամբ կարող են իրականացվել միջոցառումները, որ շրջանակի անձանց նկատմամբ, ինչպիսի հիմքերի և հանգամանքների համատեքստում, առավելագույն ժամկետները ևս չէին կարգավորվում օրենսդրությամբ և նաև պարբերական վերանայման պարտականությունը, չէին սահմանվում նաև տվյալները ուսումնասիրելու, օգտագործելու, պահպանելու և ոչնչացնելու, հատկապես ոչնչացնելու ընթացակարգերը, և նաև չէր նախատեսվում ծանուցման պահանջը, անձանց ծանուցման պահանջը այն պարագայում, երբ որ արդեն դա չէր կարող վնասել միջոցառման բուն նպատակներին. Եվ ինչպես տեսնում ենք, հիմա կանրադառնանք իհարկե, այս խնդիրներից որոշները մինչ օրս պահպանվում են մեր օրենսդրությունում, սրանց ավելի ուշ կանրադառնանք։ Համբարձումյան ընդդեմ Հայաստանի գործը երկրորդ գործն էր, այստեղ արդեն դատարանը անդրադարձել է ոչ թե օրենքի որակին, այլ կոնկրետ դատական վերահսկողության որակին, թե ինչ որակով է իրականացվել դատական վերահսկողությունը, մասնավորապես բանը կայանում էր նրանում, խնդիրը կայանում էր նրանում, որ դատարանին միջնորդել էին թույլատրել անձի ձայնագրառում և տեսագրառում այսպիսի ձևակերպմամբ, ինչը օրենքի սահմաններում չէր տեղավորվում, այսինքն ըստ էության դա արտաքին դիտում օպերատիվ հետախուզական միջոցառման թույլտվության միջնորդություն էր, համակցված հեռախոսային խոսակցությունների լսում օպերատիվ հետախուզական գործ միջոցառման հետ։
բայց միայն այս անվանումների տարբերությունը եւ ֆորմալ օրենքի տարին չհամապատասխանությունը հանգեցրել է նրան, որ դատարանը, Մարտիրյանքների երկրորդական դատարանը արձանագրել է 8-րդ հոդվածի խախտում, քանի որ շատ հստակ կանոնակարգված հարաբերություն պետք է սա լինի եւ շատ հստակ պետք է օրենքին համապատասխան եւ ներպետական օրենքին եւ ընդհանուր օրենքի որակին համապատասխանող պետք է լինի միջամտությունը։ Այսքանը Հայաստանի Հանրապետության դեմ կայացված վճռների մասով, հիմա անդրադառնանք արդեն արկա օրենսդրական կարգավորումներին եւ դրանց համեմատությանը միջազգային մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից եւ Հայաստանի եւ այլ երկրների դեմ կայացված վճռներում արձանագրված խնդիրների համատեքստում։ Նախ պետք է նշենք, որ գաղտնի հսկողության միջոցների համակարգի վերաբերյալ օրենսդրությունը ըստ էության կարելի է բաժանել Հայաստանի Հանրապետությունը երկու հիմնական բլոկի, մեկը դա օպերատիվ հետախուզական միջոցառումների գործունեության մասին օրենսդրությունն է, օրենքն է, եւ երկրորդը քրեական դատավարության օրենսգիրքը, որը կարգավորում է գաղտնի քնչական գործողությունները, որոնք իրենց բովանդակությամբ ըստ էության նույն միջոցառումներն են, պարզապես որոնք իրականացվում են արդեն հարուցված քրեական վարույթի շրջանակում, քնիչի կամ դատախազի ուրեմն միջնորդությամբ, նախաձեռնմամբ, ավելի ճիշտ այսպես ձևակերպենք, եւ այստեղ առաջին խնդիրը, որին պետք է անդրադառնանք, դա գաղտնի հսկողության միջոցների գործողության շրջանակն է, մասնավորապես այստեղ որպես խնդրահարույց ես կնշեի արտաքին դիտում միջոցառման օպերատիվ հենց հետախուզական միջոցառման կիրառման հետ կապված խնդիրը, մասնավորապես օպերատիվ հետախուզական գործունեության մասին օրենքը չի տարբերակում այս միջոցառման իրականացման հնարավորությունը տալիս է նաև ոչ մեծ ծանրության եւ միջին ծանրության հանցագործությունների պայմաններում, կասկածանքի պայմաններում, այն դեպքում, երբ օրինակ նույն միջոցառումը քրեական դատավարության շրջանակում հնարավոր է իրականացնել բացառապես ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների դեպքում, նույն միջոցառումը պահանջ կա իրականացնել միայն դատարանի որոշման հիման վրա, եթե ողջամտորեն անձը չէր կարող ենթադրել, որ կարող է վերահսկվել։ Այսինքն մի կողմից մենք տալիս ենք դատական երաշխիքներ, հա, այս միջոցառման համար, մյուս կողմից ասում ենք, որ եկեք տանք հնարավորություն այս միջոցառումը իրականացնել, չգիտեմ, ինչ որ մանր գողության համատեքստում։ Մի քիչ անդրադառնալական է նաև, թե ինչպես է ստացվում, որ քրեական դատարանության շրջանակում նույն միջոցառումը հնարավոր է իրականացնել բացառապես այս պայմաններում, ծանր եւ առանձնապես ծանր հանցագործության պայմաններում, մյուս դեպքերում ավելի ոչ մեծ ծանրության եւ միջին ծանրության հանցագործների դեպքում։ Հաջորդ խնդիրը, որ կցանկանայի նշել, դա նախկին օրենսդրության, նախկին քրեական դատարանության օրենքի ձևակերպումներն են, մասնավորապես ի տարբերություն օպերատիվ հետախուզական գործունեության մասին օրենքի, որը ըստ էության թույլ է տալիս անձին գաղտնալսել միայն այն անձին, ով կասկածվում է, ինքը կասկածվում է հանցագործության կատարման մեջ, քրեական դատարության օրենսդրությունը թույլ է տալիս նաև այլ անձանց գաղտնալսել եւ հետեւել այն անձինքին, ովքեր նախկին օրենսդրության համաձայն, այսպիսի ձևակերպում կար, այն անձինք, ովքեր հանցագործության մասին տեղեկություններ ունեն։ Այսպես շատ տարածական մի արտահայտություն է, որի տակ կարող է հասկանալ ցանկացած անձի, ով այս կամ այն կետ կարող է առնչվել այդ հանցագործությանը ընդհուպ դժուղին, հա։ Ներկայիս օրենսդրությունը իհարկե շտկել է այս իրավիճակը, նոր քրեական դատարանության օրենսգիրքը թույլ է տալիս գաղտնալսել այն մարդկանց, ովքեր հնարավոր է պարբերաբար, ողջամտորեն պարբերաբար հաղորդակցվում են կամ կարող են հաղորդակցվել ենթադրյալ հանցագործի հետ, ինչը ըստ էության եւ համապատասխանում է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից սահմանված չափանիշին։ Խնդիրը ինչու՞ է, որ նախկին քրեական դատարանության օրենսգրքի կարգավորմամբ ձեռբերված ապացույցը այսօր թույլատրելի է նոր քրեական դատարանության օրենսգրքի անցումային դրույթների համաձայն, այսինքն այն ըստ էության միջազգային չափորոշներին չհամապատասխանող կարգով ստացված ապացույցը, ստեղծված նյութը հնարավոր է կիրառել նաև այսօր
հիմա ընթացող քրեական վարորդի շրջանակում։ Հաջորդ խնդիրը վերաբերում է գաղտնիաց գողության միջոցների գործողության տևողությանը, մասնավորապես եթե քրեական դատավարության նոր օրենսգիրքը սահմանել է պահանջ միջոցառում այլևս անպիտան ոչ նպատակարար լինելու դեպքում անհապաղ դադարեցնելու այն, օպերատիվ հետախուզական գործունեության մասին օրենքը այս նույն չափանիշը չի մտցրել եւ 5 կարգավորման համաձայն դեռևս դա կարող է իրական դիցուկ 2 ամսով թույլտվությունը ստացվեց, 1 ամսվա ընթացքում այն տեղեկությունը, որը անհրաժեշտ էր ստացվեց, այնուամենայնիվ ոչ մի պահանջ չկա դադարեցնել եւ այն մյուս 1 ամիսը անձի իրավունքների չմիջամտելու։ Տվյալների պահպանման, օգտագործման եւ ոչնչացման հետ կապված ես այստեղ իհարկե առաջին հերթին կուզեի անդրադառնամ ավելի շատ շեշտը դնեմ հենց ոչնչացման ընթացակարգերի բացակայությանը, մասնավորապես օպերատիվ հետախուզական գործունեության մասին օրենքը ըստ էության շատ կծկտուր կերպով է ոչնչացման խնդրին անդրադառնում եւ միայն հատուկ դեպքերում է նախատեսում, որ ստացված նյութը պետք է ոչնչացվի, մասնավորապես այն նյութը, որը դարձել է քրեական վարույթի նյութը ըստ էության եւ անձին անձը պահանջել է իր կամ չի պահանջել իր կապակցությամբ ստացված նյութերը, հա, եւ 4 ամսվա ընթացքում չպահանջելու դեպքում կա պահանջ դրանք ոչնչացնելու, կա պահանջ ոչնչացնելու փաստաբանական գաղտնիք կազմող տեղեկությունները, հա, որոնք պատահաբար, այսպես ասած, հա, ընթացքում ստացվել են մարմնի կողմից, կա պահանջ ոչնչացնելու այն նյութերը, որոնք ստեղծվել են առանց դատարանի թույլտվության եւ 24 ժամվա ընթացքում դատարանի թույլտվություն չի ստացվել, բայց ընդհանուր, հա, կարգավորում, թե որ պարագայում պետք է ոչնչացվեն, որ պարագայում պետք է արխիվացվեն ընդհանրապես ստացված նյութերը, նման կարգավորում օրենսդրությունը չի տալիս։ Վերահսկողության թույլատրման ընթացակարգերի հետ կապված խնդիրը, սա իմ կարծիքով ամենաառանցքային խնդիրն է մեր օրենսդրության մեջ, կամ մասնավորապես սկսենք միայն նրանից, որ դատարանը որպես լիազոր մարմին, հա, մի կողմից մենք կարող ենք արձանագրել, որ այս պրակտիկան լավագույն պրակտիկան է, երբ որ թույլատրող մարմինը հենց դատարանն է, ոչ թե իրեն հավասարացված անկախ մի մարմին, մյուս կողմից պետք է հասկանանք, թե դատարանի իրավասության շրջանակը որն է, արդյոք դատարանը ռեալ հնարավորություն ունի գործնականում պատշաճ վերահսկելու այս միջամտության օրինաչափությունը, իրավաչափությունը, թե ոչ, մասնավորապես ունի բավարար լծակներ ստուգելու համապատասխան թույլտվության անհրաժեշտությունը եւ համաչափությունը, թե ոչ։ Օրինակ, մեր օրենսդրությունը մի կողմից թույլ է տալիս, որ դատարանը քնիչից հետաքնության մարմնից բացատրություններ, հա, պահանջի ներկայացված միջնորդի կապակցությամբ, մյուս կողմից թույլ չի տալիս ստանալ այնպիսի տեղեկություններ, ինչպիսիք են գաղտնի գործակալների վերաբերյալ տվյալները կամ միջոցառումների արդյունքները, հա, դիցուք եթե միջոցառման երկարացման թույլտվության համար են դիմել, հա, մարմինը, հետաքնության մարմինը կամ քննիչը, և դատարանը ցանկություն ունի ստուգելու, իսկ արդյոք արդյունավետ է նախկին միջնորդության բավարարման արդյունքում իրականացված միջոցառումն, անման հնարավորություն չունի, կամ լրացուցիչ նյութեր պահանջելու, տեղեկությունների աղբյուրները բացահայտելու պահանջ ներկայացնելու, այս բոլոր իրավասությունները ըստ էության դատարանի իրավասությունից դուրս է այս հարցերի քննարկումը, հետևապես կամ դատարանը պրակտիկորեն պետք է այդ միջնորդությունը բավարարի կամ մերժի, եւ երկու դեպքում էլ խնդիր ունենք։ Մի դեպքում ունենք ըստ էության առանց հիմնավորման, բավարար հիմնավորման այդ բավարարված միջնորդությունը, որը կհանգեցնի մարդկանց իրավունքների անօրինական միջամտությանը, մյուս կողմից էլ ունենանք մերժված միջնորդություն, միգուցե, բայց այս դեպքում հենց անհրաժեշտ էր այդ միջնորդությունը բավարարել, բայց այս թերի կարգավորումների պայմաններում դատարանին այլ բան չէր մնում, քան ուղղակի մերժել այդ միջնորդությունը։
երկու դեպքում էլ հնարավորություն է ստացվում։ Հաջորդ հարցը իշխանության հասանելիությունը հաղորդակցություններին, այս խնդիրը մեր մոտ իմ կարծիքով շատ ծուր է կանգնած, որովհետև ներկայիս օրենսդրական կարգավորումները ըստ էության ոչ մի պահանջ չեն դնում դատարանի թույլտվությունը նախ ներկայացնել կապի օպերատորին կամ կլինի դա փոստային կապը, կլինի ուրեմն թվային հաղորդակցության օպերատորը, հա, միջև այդ միջամտությունը իրականացնելը, եւ ընդհանրապես պահանջում է համապատասխան կապի օպերատորներից ան խոչընդոտ այդ մուտքը հաղորդակցություններին կապուղիներին ապահովելու ըստ պահանջի, ստացվում է, եւ նաեւ մենք որպեսզի հասկանանք պրակտիկայի համապատասխանությունը օրենսդրությանը, նաեւ հարցումների միջոցով ենք համապատասխանաբար հավաստիացել, որ կապի օպերատորները չեն տեղեկանում ոչ դատարանի թույլտվության առկայության մասին, ոչ այն հեռախոսահամարների մասին, որոնք պետք է վերահսկվեն, ոչ վերահսկման սկզբի ավարտի, ոչ դա փաստի առհասարակ կապակցությամբ չեն տեղեկացվում։ Հաջորդ հարցը, որին կուզենամ առադառնամ, դա ծանոցումն է, գաղտնի զգողության միջոցների մասին, կիրառման մասին ծանոցումն է։ Սա ինչով ենք կարևորում, այնքանով որքանով եթե անձը չի ծանոցվում իր իրավունքներին այս խիստ միջամտող միջոցառումների իրականացման մասին, ապա ինքը նաև կզրկվի իրավական պաշտպանության միջոցից, հետագայում չի կարող բողոքարկել իր ենթադրյալ իրավունքների խախտման կապակցությամբ այդ միջամտությունները, ինչը կհանգեցնի ավելի լուրջ խնդիրների։ Այստեղ գործընկերս նշեց, եւ ես կուզենայի լրացնեմ, որ նաեւ մենք պետք է հաշվի առնենք, որ միշտ չէ, որ հնարավոր է այս ծանոցումը, հա, բայց եթե մենք գտնում ենք, որ հետագա ծանոցումը մեր իրավակարգի պայմաններում անհնար է, գոնե պետք է դրան հակակշռող ընդհանցակարգեր սահմանենք, օրինակ ինչպիսին է Գերմանիայի փորձը, այնտեղ անձը անկախ ծանուցված լինելուց չլինելուց կարող է դիմել համապատասխան մարմին, անկախ մարմին, եւ միայն նշելով իր կասկածանքի մասին, այսինքն նշելով, որ ինքը կասկածում է, որ իրեն գաղտնա լսել են կամ իր հաղորդակցությունները գաղտնագրել են, եւ այդ դեպքում արդեն ապացուցման բեռը ընկնում է ուրեմն միջամտող մարմնի վրա, այսինքն ինքը պետք է հիմնավորի, որ միջամտություն չի եղել։ Եթե մենք նման ապացուցման հնարավորություն չենք, ապացուցման բեռ նման կերպ չենք բաշխում մեր օրենսդրությամբ, ապա միակ միջոցը դրա հակակշռման կլինի միայն անձի ծանոցումը, հա, մենք չունենք ոչ այն, ոչ այն։ Իրավական պաշտպանության հասանելի միջոցների մասով, դե սկսենք նրանից, որ խնդիրը հենց կանում է նրանում, որ եթե անձը չի ծանոցում, հետևաբար եւ չի կարող բողոքարկել իր նկատմամբ գաղտնի միջամտության հանգամանքը եւ դրանից բխող խախտումները, մյուս կողմից, եթե նույնիսկ համարենք, որ անձը ծանոցվում է, ապա ինչպեսին պետք է լինի այն կառուցակարգը, որի շրջանակում ինքը պետք է հետամուտ լինի իր իրավունքների պաշտպանությանը, մասնավորապես քրեական դատարարության շրջանակում, դա հասկանալի է, հա, քրեական դատարարության օրենսգիրքը թույլ է տալիս բողոքարկել եւ հետաքննության մարմնի, որ ինչպիսին է նաեւ ուրեմն օպերատիվ հետախուզական գործունեությունը իրականացնող մարմինը, հա, օրենքի համատեքստում գործողությունները եւ դատարանի թույլտվությունները վերաքննության կարգով կարող է վիճարկել, բայց միայն քրեական դատավարության շրջանակում, այսինքն եթե միջամտությունը տեղի ունեցել այն պայմաններում, երբ որ քրեական վարույթ հարուցված չէ, ստանում ենք մի իրավիճակ, որտեղ օրենքը հստակորեն չի կարգավորում, թե որ դատարան եւ ինչ կարգով պետք է վիճարկես այս միջամտությունը, հա, ըստ էության այս օրենքի բացը եւս խիստ խնդրարույց է, եւ հենց Ռուսաստանի դեմ վճիռներով շատ հետաքրքրական է, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանը այս խնդիրը արձանագրում է եւ շատ հստակ տարանջատում է քրեական դատավարության շրջանակում իրականացված միջամտությունը եւ քրեական վարույթից դուրս իրականացված միջամտությունը, հա, եւ երկու դեպքում էլ պահանջում է հստակ կանոնակարգում մեխանիզմների,
իրական պաշտպանության հասանելի միջոցների մասով։ Ըստ էության այս քանը, շնորհակալություն։